հաջորդվում է Հավատարմորեն ծառայել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, խստագույնը պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, մարդու եւ քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, աջակցել սահմանադրական կարգի պահպանմանը, անվերապահորեն եւ բարեխղճորեն կատարել իմ պարտականությունները. Մարտինա Արթուրի Մարկարովազ, երդվում եմ։ Արտաշես Մուշակի Արփինյանս, երդվում եմ։ Լուսնե Կարապետի Հունանյանս, երդվում եմ։ Հայկ Վազգենի Գրիգորյանս, երդվում եմ։ Գագիկ Սարգսի Կարապետյանս, երդվում եմ։ Սոնա Արտյոմի Ղազարյանս, երդվում եմ։ Լիլի Դաշակի Խաչատրյանս, երդվում եմ։ Տաթև Մհերի Արստամյանս, երդվում եմ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության հարգելի աշխատակիցներ, հարգելի պարոն նախարար, հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ բոլորիս շնորհավորել դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության օրվա առիթով եւ ընդգծել, որ իրականում ծառայությունը մեր իրականության մեջ նախկինում կամ չի եղել կամ շատ թույլ է գոյություն ունեցել եւ այստեղ շատ կարեւոր քաղաքակրթական նրբություններ կան։ Եվ այս հանգամանքի բերումով ի սկզբանե, եթե հիշում եք, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության շուրջ նաեւ այս պատճառով շատ մեծ նեգատիվ կա, որովհետեւ ի սկզբանե ընկալում էր, թե ստեղծվել է մի ծառայություն, որը մարդկանցից վերցնում է կամ խլում է, կամ հարկադրաբար ինչ-որ բան կտրում է նրանցից, եւ սա շատ կարեւոր հանգամանք է, բայց իրականությունը կամ առաքելությունը մի փոքր այլ է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության, եւ այստեղ մենք պիտի նկատի ունենանք, որ հիմնական առաքելությունը, որը պետականորեն եւ հանրայինորեն շատ կարեւոր է, դա այն է ի վերջո արդարադատության գործադիր մարմինն է, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, եւ երբ որ վերցնում է կամ ի սկզբանե պիտի այդպես լինի, վերցնում է արդարությունը վերականգնելու համար եւ ըստ էության տալիս է նրանց, ով ապօրինի կերպով զրկվել է, եւ երկրորդը շատ կարեւոր է մի այսպիսի քաղաքակրթական դրբություն, որ շատ դժվարությամբ, բայց այնուամենայնիվ ձեր ծառայությունն է ի կատարածում, եւ այդ քաղաքակրթական նրբությունը հետեւյալն է, որ յուրաքանչյուր քաղաքացի, մեզնից յուրաքանչյուրը պիտի հասկանա եւ արձանագրի, որ իր արարքները, իր պահվածքը, իր ապրելու ոճը իր հետ բերում է որոշակի հետևանքներ, եւ մենք այս հետևանքների հետ հարաբերությունները պարզելիս է, որ պետք է ձևակերպենք այն հանրային հարաբերությունները, որին մենք բոլորս ձգտում ենք։ Եվ այս առումով ես դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության ճիշտ աշխատանքը, ճիշտ բովանդակության աշխատանքը կհամարեմ ոչ միայն զուտ իրավական, դատա իրավական, այլև այստեղ շատ կարևոր քաղաքակրթական նրբություններ կան, որովհետև այո, երբեմն շատ տհաճ է, պիտի խոստովանեմ, ճիշտ է, իմ պարագայում նախկինում բանը դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության չի ասել, շատ տհաճ է, երբ որ երթևեկության կանոնների տուգանքներ են իհայտ գալիս կամ ամենատարբեր տուգանքներ են իհայտ գալիս, բայց դրանից մեր ուղերձը պիտի լինի հետևյալը, որ այդ ամենի արդյունքում, այս հարաբերությունների արդյունքում մենք պետք է կարողանանք շտկել եւ կարգավորել մեր առօրյա կյանքը, մեր սովորույթները, մեր կարգապահությունը այնպես, որ ճիշտ բալանս գտնենք հանրային եւ անձնական շահի միջև։ Եվ այս առումով չափազանց կարևոր է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, չափազանց կարևոր է, որ այս տեսանկյունը գիտակցվի եւ ծառայության կողմից, եւ այս տեսանկյունը գիտակցվի նաեւ հանրության կողմից։ Պիտի արձանագրեմ, որ նաեւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքների բերումով դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության համարումը, իմիջը ակնհայտորեն բարելավվում է, որովհետև իմ կարծիքով հենց այս ընկալումը մարդիկ ավելի շատ են սկսում հասկանալ եւ ավելի շատ են ընկալում, որ սա
պետության, օրինականության և մարդու անհատների, կազմակերպությունների, օրինական շահերի պաշտպանության շատ կարևոր գործիք է և իհարկե որը մեծամասն պիտի ասեմ նաև որ շատ դեպքերում այն նեգատիվը որ գալիս է և դեռ կգա, հնարավոր է գա դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նկատմամբ ցավոք շատ դեպքերում հենց ծառայությունից չի կախված, որովհետև սա արդեն բխում է ինչքանով են վստահելի հանրության համար այն դատական ակտերը, որոնք կայացվում են դատարանների կողմից և որոնք արդեն դուք էլ եք այդտեղ ձեր նկատմամբ էլ հարկադիր կատարում կա, ձեզ էլ օրենքը հարկադրում է իրականացնել հարկադիր կատարում և այստեղ իհարկե մեր դատական համակարգում առկա պրոբլեմները և այդ պրոբլեմներից բխող նեգատիվը ցավոք սրտի շատ հաճախ ընկնում է ձեր վրա և այստեղ էլ շատ կարևոր է, որ մենք նաև ամեն ինչ անենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում դատական ակտեր լինեն մաքսիմալ վստահելի, որպեսզի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության շուրջ մտնոլորտը գնալով ավելի ու ավելի դրական դառնա։ Ես սա շատ կարևոր համարեցի, որովհետև իսկապես մեր պետական ինստիտուտների գործունեությունը գնահատելիս կամ պլանավորելիս կամ ռազմավարություններ մշակելիս մենք չպիտի դիտարկենք միայն հարցի մեխանիկական կողմը, որովհետև պետական ինստիտուտները, ժողովրդավարության պետական ինստիտուտները, այն ինստիտուտները, որոնք օրենքի գերակայությունն են ապահովում, այդ բոլոր ինստիտուտները ունեն շատ կարևոր քաղաքակրթական նշանակություն, շատ կարևոր նշանակություն անհատի եւ հանրության, անհատի եւ օրենքի, անհատի եւ անհատի հարաբերությունները ճիշտ բալանսների մեջ դնելու համար եւ ես հույս ունեմ, որ մենք հենց այդ ճանապարով կշարունակենք ընթանալ, որովհետեւ ես գիտեմ, որ մենք ահա այս ընկալումը ամեն օրվա հետ ավելի ու ավելի առկա մեր կառավարությունում եւ հարկադիր կատարման ծառայությունն էլ դատական ակտերի արդարադատության նախարարության համակարգում է գործում։ Պիտի ընդգծեմ եւս մի հանգամանք, որ կարծես թե մենք այլ հարթություն ենք շատ կարևորում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության, որտեղ 2021 թվականի կառավարության գործունեության հաշվետվության մեջ մենք ընդգծել ենք, որ 21 թվականին ծառայության գործունեության արդյունքում պետական բյուջե 600 միլիոն դրամի մուտք է տեղի ունեցել, այսինքն ես չգիտեմ, վստահ չեմ, սա առաջին անգամ է, թե առաջին անգամ չէ, առաջին անգամ է և սա շատ կարևոր է, սա նշանակում է, որ աշխատանքի արդյունավետությունը մեծացել է և սա այն հատվածն է, բյուջե ասելով պետք է հասկանանք հանրություն, պետություն և հանրությունն էլ այս ծառայությունից ահա ունենում է կոնկրետ եկամուտներ, որոնք օգտագործվում են ամենատարբեր հանրային կարիքները հոգալու համար և մենք խնդիր ենք դրել, որ այդ եկամուտների հատվածը պիտի գնալով ավելանա։ Այս ամենը ասելով ես ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի և ծառայության համար, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել թերությունների հետ առերեսվելու և այդ թերությունները շտկելու պատրաստակամության համար, որ մենք այսօր տեսնում ենք նախարարությունում, որ մենք այսօր տեսնում ենք ծառայությունում և ուզում եմ շնորհակալություն հայտնել ուսադիրները պատվով կրելու համար և ուզում եմ համոզմունք հայտնել, որ ահա այս գաղափարաբանության շրջանակում իրականացվող աշխատանքի արդյունքում այդ համազգեստի ուսադիրների ծառայության հեղինակությունը շարունակաբար կբարձանա և ի վերջո մենք կհանգենք հանրային այն համընդհանուր եզրակացության, որ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը գործում է ոչ թե ի հեճուկս, այլ հանուն քաղաքացու, հանուն իրավունքի, հանուն օրենքի և արդարության։ Հաջողություն եմ մաղթում այս դժվար աշխատանքում և կրկին շնորհավորում եմ բոլորիս, շնորհակալություն։ Հարկադիր կատարողի օրվա կապակցությամբ հարկադիր կատարումն ապահովող ծառայության զարգացման գործում ներդրած ավանդի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվել են Արթուր Արմենի Վարդանյանը, գլխավոր հարկադիր կատարողի տեղակալ։
հանրապետությանը։ Վահե Աշոտ Իմովսիսյանը, Հարկադիր կատարումն ապահովող ծառայության տեսչական և վերլուծական բաժնի պետ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Հարկադիր կատարողի օրվա կապակցությամբ բարեխիղճ և արդյունավետ աշխատանքի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագրով պարգևատրվել են Նարինե Ռաֆիկի Մարգարյանը, Հարկադիր կատարումն ապահովող ծառայության ֆինանսական բաժնի պետ, գլխավոր հաշվապահ։ Լևոն Վոլոդյայի Դանիելյանը, Հարկադիր կատարումն ապահովող ծառայության Արարատի և Վայոց ձորի մարզային բաժնի պետ։ Ծառայում Հայաստանի Հանրապետությանը։ Գևոր Մուշեղի Դումանյանը, Հարկադիր կատարումն ապահովող ծառայության Արագածոտնի և Արմավիրի մարզային բաժնի պետ։